մենք ունենք դրական դիրքավորում, լուսինը կույսում է լինելու, Յուպիտերը ցուլում, Մերկուրին այծաղջում, հետաքրքիր տրիգոն դիրքավորում, այն բարենպաստ է հողի եւ ջրի ազդեցության տակ ծնվածների համար նյութական նշանում մենք ունենք մեծ տրիգոն դիրքավորում։ Նրանց մոտ կլինի հաջողությունները առավելապես այսպես մեծ, ահա, ովքեր ծնվել են, ում հոգու թիվը 8-ն է։ Նրանք, ովքեր կրկին նշում եմ, օթի եւ կրակի ազդեցության տակ են, նրանք ունենան հաջողություններ, ովքեր այս պահին գտնեն 12, 24, 36, 48, 60, 72, Վեներան, որը սիրո մոլորակն է, որը էսթետիկայի փոքր բարեգործն է, մուտք է գործում իր համար անբարենպաստ տհաճ կենթանակերպ, կարճի կենթանակերպ։ Հենց այս պահին, այս պահին դրությամբ Վեներան կարճի կենթանակերպ մուտք գործելու այդ կապակցությամբ այն բարդ իրավիճակները բերելու ամսի 9-ն է շատ կարևորվում, որովհետև այդ օրը Վեներան կարճի ամենասկզբի աստիճանների վրա լուսինն է նրա հետ միացված եւ Յուպիտերի հետ այդտեղ բարդ դիրքավորումներ, նաեւ Ուրանի հետ բարդ դիրքերը, պայթունավտանգ իրավիճակ, խանդի տեսարաններ, հնարավոր է գումար կորցնեն, բարեկեցության այդ կորուստ, այստեղ մի սենսացիոն հայտարարություն, այդ հեղափոխությունը ուղակի այդ քարտեզում երևում է, դա պրոգրեսիվ, դա այդ քարտեզի պրոգրեսիվ կանխատեսման մեթոդն է, առաջադիմական, այնտեղ հեղափոխությունը շատ մանրամասն նկարագրում է, մի օր դրա մասին կխոսեմ եւ մերսիելի հետեւորդներ չվրթովեն, ոչ մի քաղաքական ուժի չեմ հարում, ուղակի ներկայացնում եմ համապատասխան տենդենսները։ Մենք ճգնաժամերի միջով ենք պարբերաբարացնել եւ մոտավոր 30 տարի հետո 51-52 թվականից արևը մուտք կգործի աղեղնավորի կենթանակեր եւ մեր սահմանները կբացվեն։ Հենց ամսի 1-ի քարտեզը բավականին դրական դիրքեր կա։ Դեկտեմբերի 4-ից մինչև 21-ը ընկած դավաճանական ժամանակաշրջանի Այրուցի համաստեղության տակ գտնվող նշաններին սպասվող մոտալուտ վտանգների, երկվորյակներին սպասվող դժվար ժամանակաշրջանի, հունվարի 1-ից մեկնարկող դրական ազդակների, սահմանների բացման և Հայաստան աշխարհի վրա եկող լուսավոր շրջանի մեկնարկի մասին զրուցել ենք հայտնի աստղաբան Գանե Սարգսյանի հետ։ Ամսի 1-ից Մերկուրին է գործել այծեղջյուրի կենթանակերպ, Մերկուրի մտածողության շփման մոլորակն է, սիրելի Իլոնա, նա մուտք է գործում ամենաամբիցիոզ նշան այծեղջյուրի ղեկավարման, կառավարման, պետական ադմինիստրատիվ համակարգ, առավելապես բարենպաստ է ցուլ այծեղջյուր կույս կենթանակերպերի ազդեցության տակ ծնվածների համար եւ նաեւ ձկներ, կարիճ եւ խեցկետի։ Խեցկետիները նրանք տնակյաց են անընդհատ տան հոգսերով, եթե մոլորակային դիրքավորումներ քարտեզում չեն պարտադրում դեպի սոցիում։ Բայց այսպեսի կարևոր մի փաստ, որ Մերկուրին իրավունք չունի արեգակից առաջ անցնի մոտ 28 աստիճան, եթե առաջ անցա, մի կենթանակերպը 30 աստիճան, եթե ասենք, թե արեգակը գտնվում է 1 աստիճան, ինչոր այծաղջյուրի կենթանակերպում, Մերկուրին 29 աստիճանը գնում է եւ 30 չի կարող, արդեն ան չի անցնում, նա պետք է սպասի, մինչեւ սպասի, մի քանի օր սպասում է, ապա ետադարձ շարժում է, այո, շատ հետաքրքիր է տիեզերքի իր գաղտնիքներով, քանի որ եթե մենք սովորական մեր կյանքում նայում ենք, մարդու խելքը չի կարող շատ առաջ գնալ իր գիտակցությունից, պետք է գիտակցություն անալիզ անի, վերլուծի, եւ ահա հենց այդ կենթանակերպում է Մերկուրին գտնվում է, ուշադրությունը սևեռված կլինի եւ մինչեւ դեռ հունվար ամսին արդեն Մերկուրին ուղված կլինի մեր աշխատանքային պայմանների բարելավման, կարիերայի, սոցիալական այդ աստիճաններով բարձրանալու այդ պայմանների բարելավման վրա։ Եվ ինչն է հետաքրքիր, որ ամսի 13-ից դեկտեմբերի 1-ին կանգ է առնում, կանգ են առնում շփումները, խոսակցությունները, բանակցությունները, այդ ամենը մեր սոցիումի
մինչև ամսի 1-ից 2-ից հետո այն արդեն կսկսի ուղղվել, ամսի 4-ից ուղիղ ընթացքով նա առաջ կգնա։ Բայց նաև սեպտեմբերի 4-ից Յուպիտերը ցուլի կենդանակերպում կանգ է առել, և դեկտեմբերի 31-ին այն կանգնած, պատկերացնեք, մոլորակները առաջ են դնում, այսպես մի քանի օր կանգ են առնում, հետո հետընթաց։ Հիմա Յուպիտերը արդեն հետընթաց է, դեկտեմբերի 31-ից նա կրկին այդ հետընթաց էլ չի գնա, մի քանի օր կանգնում է ու առաջ է գնում։ Ինչ հետաքրքիր մի իրադարձություն, որ ամսի 1-ին արդեն, երբ որ Յուպիտերը ուղղվում է եւ Մերկուրին էլ արդեն սկսում է առաջ գնալ, մենք ունենք դրական դիրքավորում, Լուսինը կույսում է լինելու, Յուպիտերը ցուլում, Մերկուրին այծղջում, հետաքրքիր տրիգոն դիրքավորում, այն բարենպաստ է հողի եւ ջրի ազդեցության տակ ծնվածների համար։ Նյութական նշանում մենք ունենք մեծ տրիգոն դիրքավորում եւ մարդիկ այսպես հնարավոր է տոները նշեն, բայց նաև այդ ժամանակահատվածում մտածեն ապագա գործերի համար, և շատ հավանական է, որ շատերը ստանան պարգևատրումել, գերավճարներ, հնարավոր է այդ մոտակա ժամանակահատվածում այնպիսի մեծ թափով առաջ ընթանա նրանց գործերը, և այնպես ստացվի, որ նույնիսկ չհասցնեն էլ, եթե սպասարկման բոլորն են, այո, այո, շատ հավանական է, որ լինի, և մենք ձեզ հետ քննարկեցինք, ես կարծում եմ այստեղ մի սենսացիոն հայտարարություն, նրանց մոտ կլինի հաջողությունները առավելապես այսպես մեծ, ահա, ովքեր ծնվել են, ում հոգու թիվը 8-ն է։ Ինչու 8-ը, որովհետև եթե մենք դիտարկում ենք այս տարվա թվաբանությունը, հանրագումարը 2024 թիվը 2 գումարած 2 եւ 4, 8 թիվն է լինում, իսկ 8-ը դա ֆինանսի, բիզնեսի թիվն է, հետաքրքիր է, Յուպիտերը ցոլում արդեն առաջ է գնում, և 8 թիվը ողջ տարին այն պարուրելու է, ողջ երկարագնդի այդ թիվը իր թրթիրներով պարբերաբար ազելու է, և մինչ հունիս ամիս, մայիսի 25-ը առավելապես մեծ հաջողություններ ունենան նրանք, ովքեր ծնվել են հողի և ջրի ազդեցության տակ, և մանավանդ նրանց հոգու թիվը 8-ն է։ Հոգու թիվը այսպես կարող ենք հաշվել, իրար հետ հաշվեցինք, եթե երեխան ծնվել է հունվարի 8-ին 2024 թվական, 1 գումարած 8, գումարած 2, 2 և 4, վերջում 17 պետք է ստացվեր, և թվերի հանրագումարը 8, այսպիսի հետաքրքիր ուսումնասիրություն եմ կատարել, և փորձենք տեսնենք ամբողջ տարվա ընթացքում ինչպես կարտահայտվի, բայց աստղաբանությունը բազմիցս մի քանի հարյուր, եթե նույնիսկ ասեմ 1000 անգամ, մոտ այս 15 տարվա ընթացքում ես փորձել եմ, աստղաբանությունը աշխատում է, թվագիտությունը այն լրացնում է աստղաբանությանը, կտեսնենք ինչպես կարող է լինել։ Իսկ հունիս ամսից, մայիսի 25-ից արդեն Յուպիտերը մտնում է երկորյակի կենդանակերպ, և մոտ 1 տարի այնտեղ է լինելու, մեծ հնարավորություններ կտա նրանց, ովքեր ծնվել են երկորյակ, ջրհոս, երկորյակ, ջրհոս, ահ, կշրքը, սիրելի կշրքներ, ձեզ մոռացել էի, որտեմ նրանք այնքան նուրբ են, այնքան համեստ են, որ երբեմն խոյերի մոտ չեն երևում, պարբերաբար փորձում են այսպես կշրքները հավասարակշել, և կրակի ազդեցության տակ ծնվածները խոյեր, առիթներ, աղախնավորների մեջ Յուպիտերը երկորյակում նրանց հակադիր նշանում է իրենց բարեկեցության մոլորակը, բայց միևնույն միշտ նշում է, որ աղախնավորները նրանք հաջողակ են, այո։ Տիկին Սարգսյան նաև նշում են շատ աստղաբաններ, որ կոնկրետ եկող տարվա մեջ շատ դժբախտություններ, դժվարությունների հետ կբախվեն երկորյակները, ինչքանով է աստղաբանության տեսանկյունից այս ամենը իրականության համապատասխանում։ Իրականում որոշ խնդիրներ կան, սիրելի Իլոնա, և այդ խնդիրները սկսել են 2023 թվականի մարտի 7-ից, երբ Սատուրնը մուտք է գործել ձկների կենդանակերպ, և այս հոկտեմբեր, նոյեմբերի ամսին այն կրկին առաջ էր գնաց, ամառվա ամսին առաջ էր գնաց, հետո հետընթաց շարժումով կարծես նորից մոտեցավ ձկների առաջին աստիճանին, դա
փաստորեն այն խնդիրները, որոնք առաջացել էին մարտ-ապրիլ ամիսներին, դրանց կրկնությունը կարծես եղավ հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին, եւ առավելապես այդ Սատուրնի սառը, այսպես դեմագոգ Սատուրնը ունի դրական դիրքավորում է տվյալ դեպքում, բայց այն կարծես սահմանափակումներ է դնում։ Այո, սիրելի Իլոնա, դա կզգային երկվորյակ աղեղնավոր կույս և ձկներ կենդանակերպի ազդեցության տակ ծնվածները առաջին 10 օրյակ, այսինքն մոտավորապես մարտի 20, փետրվարի 20-ի ծնվածները այն ձկները, որոնք ծնվել են այդ ժամանակահատվածում, կան երկվորյակի կենդանակերպի ազդեցության տակ ծնվածները, որոնք մայիսի 20-ի մոտակայքում առաջին 10 օրյակը դա է, եւ արդեն նոյեմբերից առաջ է գնում Սատուրնը ձկների կենդանակերպում, մյուս տարի ավելի շատ կզգան այդ սահմանափակումները, մոտավորապես երկրորդ տասնօրյակի ծնվածներ, երկրորդ տասնօրյակը, եթե երկորյակն է, հունիսի 1-ից մինչ հունիսի 10-ը, եթե ձուկ է, դա մարտի 1-ից մինչ ամսի 10-ը, բայց եթե դուք աշխատասեր եք, եթե դուք դժվարություններ չեք վախենում, ուղղակի երկորյակներին շատ շփվող են, հա, որոշակի հարցերում հնարավոր է սահմանափակումներ լինեն, թող ուշադրություն դարձնեն նաև նրանք, ովքեր բիզնեսներ ունեն, սահմանադրությունն է, Սատուրնը նա նաև հարկային հարկադիր մարմիններն են, մոտավորապես օգոստոսի սկիզբ ես կանխատեսումներ էի կատարել մի տղայի վերաբերյալ, տղամարդու, որը բիզնես էր բացել արտերկրում, նրա մայրիկին նշեցի, որ բարձնորակային դիրքավորումներ կար, նա արեգակով ձուկ է, լուսինը կույսի կենդանակերպում, ասի թող ուշադրի լինի, որովհետև հնարավոր է հարկային այդ մարմինների հետ խնդիր լինի, եւ խնդիր էր եղել իրականում նրանց հաշվապահի ամփույթ այդ աշխատանքի արդյունքում, իրականում բրենդը ֆիրման է դուժում, գումարներ պետք է վճարեն, տարբեր դրա համար պետք է ուշադրի լինել Սատուրնի պատժիչ այդ գործողություններից, եւ նրանք, ովքեր ժամանակը չեն կամ time management չէ, չեն կարող ամ ժամանակը ճիշտ կառավարեն, ուշանում են, ծույլ են, այն նրանց դեպքում խնդիրներ լինելու, պետք է պատասխանատվություն, այո Սատուրնի դրական այդ որակներից է պատասխանատվությունը, կազմակերպվածությունը, ժամանակի ճիշտ օգտագործումը, աշխատասիրությունը, համբերատարությունը, իսկ երկորակները համբերատար չեն, իսկ ուսերն են, նրանք ամբողջ օրը աշխատում են, մարակտքից աշխատանքի շատերը հոգնում են, զգացել են, որ աշխատունակությունն անգնում է, բայց նաև հաղթանակներ էլ են կերտում, նրանք, ովքեր գտնում են 29-30, փաստորեն 15 տարեկան այդ շրջապունքում են, 29-30, 44-45, 59-60 եւ նաև 74-75, այդ տարիքային փուլերում գտնվող նաև այդ կենդանակերպերի ազդեցության տակ ծնվածներ, փաստորեն ձկներ, երկորյակներ, կույս եւ աղեղնավոր, այդ կենդանակերպերի ազդեցության տակ ծնվածներ, որը խնդիրների սահմանափակումների առաջ կանգնեն, բայց ինձ դիմեց Միկին, որը երկարատև աշխատանքային փորձ ուներ դպրոցում, նա այդ ատեստավորման քննությունը բարձր է հաղթահարել, ՇՄ 70-ը անցել է, բայց ինձ բողոքեց, որ ես գող չեմ այն սանդղակը, որ արդյունքներից ճիշտ է անցողիկ է, ինքը իրենից գող չէր, փաստորեն Սատուրնի դիտն է, որտեղ ես ավելին էի արժանի, ես ցույց չեմ տվել ին այդ իրականները, այո, իրական այդ իմ ռեսուրսները եւ այլն, այդպիսի բաներ են լինում, ոչ միայն սահմանափակումներ, նաեւ պարգևատրումներ, եթե Յուպիտերը լիներ, սիրելի Իլոնա, այդ անձը հնարավոր է 90-95 տարի, բայց Սատուրնը հասցնում է, ճիշտ է, այդ բարձր շեղը հաղթահարել է, բայց ամենացածր շեղը, բայց այսպիսի մի կարևոր բան էլ, եւ թող չնեղվեն երկորյակները, Յուպիտերը, որ անցավ երկորյակի կենդանակերպ, նրանք, ովքեր կրկին նշում եմ, օթի եւ կրակի ազդեցության տակ են, նրանք ունենան հաջողություններ, ովքեր այս պահին գտնեն 12, 24, 36, 48, 60, 72, դե 84-ը արդեն գնում են իրենք հանգստի, արդեն այն տարիքն է, 84-ը պատկերացնում եք, եւ Ուրանի դիրքով, այո, սիրելի Լոնա, եւ Յուպիտերի դիրքով հիմնականում մի շրջափուլն է մեր կյանքի, մոտավորապես 7-12 տարի է Յուպիտերը անցնում, իսկ Ուրանի դիրքով այն մոտավորապես, ահա, յուրաքանչյուր կենդանակերպում գտնվում է 7 տարի, այդ 7 տարիները անցնում է եւ 84 տարեկանում Ուրանը գալիս է կանում է նույն դիրքին, փաստորեն մեր երկրային կյանքի հիմնական այդ միջին
այդ սանդղակը 84 տարին է, այո, որ մենք կարողանանք հաղթանք։ Տիկին Սարգսյան, նաև խոսենք, թե այսօրվանից, դեկտեմբերի 4-ից ինչ սպասել։ Շատ կարևոր դիրքավորում այսօր կա, Վեներան, որը սիրո մոլորակն է, որը էսթետիկայի փոքր բարեգործն է, մուտք է գործում իր համար անբարենպաստ տհաճ կենդանակերպ, կարիճի կենդանակերպ։ Կարիճները կգեղեցկանան, հնարավոր է նոր շպար, նոր սանրված, նոր հագուստներ կարիճների համար, այն շատ հետաքրքիր կարող է լինել, իմանավանդ եթե իրենց ծնված պահին են Վեներան գտնում է կարիճի կենդանակերպում, բայց գոհ չեն լինի ցուլի և կշրքի ազդեցության տակ ծնվածները, որովհետև իրենք կզգան ներքին անհանգստություն, որովհետև իրենց հովանավորող, իրենց մոլորակը, որ կենդանակերպի ղեկավարն է, գտնվում է խանդոտ, երբեմն չար, նաև խանդից բացի այնտեղ դավաճանություններ կարող են լինել, այդ դավաճանություններ կարող են լինել սեքսուալ ֆոնի վրա, նաև բացի դավաճանություններ բռնություններ։ Դեկտեմբերի 4-ից մինչև որ ժամանակահատված է դիտիկ։ Ինքը դեկտեմբերի մինչև 29-ը։ Այսինքն այդ ժամանակահատվածում կարող ենք առերեսվել դավաճանությունների, սեռական բռնությունների։ Սեռական բռնությունների համար, եթե ընդհանուր աստղաբանություն ենք մենք դիտարկում, աղեղնավորները թող ուշադրի լինեն, քանի որ նրանց 12-րդ տունն է, գաղտնի, այդ գաղտնի կարող է լինել այդ ամենը, թող ուշադրի լինեն փակ վայրերից, 12-րդ տունը մեկ ուսացման վայրերին, եթե ինչ-որ տեղ են հրավիրում, հյուրանոց, ռեստորան, հետո կարող են հրավիրել որոշակի առանձնանալու այդ վայրեր, մի գնացեք և աղեղնավորն է, և ընդհանրապես սիրահարված զույգերը, որտեղ առուցները իրենք շատ ակտիվ են, սիրում են, հա, իրենց գովաբանում են և այլն քաղցր խոսքեր են տալիս։ Դրական դիրքավորումներից կարող են լինել, օրինակ ջրի ազդեցության ծնվածների համար Վեներան կարիճում կտակ կարող են ստանալ, այդ կտակը կարող է նաև ժառանգությունը լինել մորաքրոջ, քրոջ կողմից ֆինանսական հաջողություններ կարող են լինել, կարիճները ըստ իրենց նախաձեռնության կարող են որոշել իրենց անձնական կյանքը փոխել, ցուլերի համար ինչն է հետաքրքիր, որ նրանց 7-րդ տանն է լինելու Վեներան կարիճում, իրենց փոխհարաբերություն կարիճ ցուղ փոխհարաբերություններում տվյալ ժամանակահատվածում շատ մեծ այսպես արժեք կարող է ներկայացնել սեքսուալ փոխմբռնման պահը, քանի որ Վեներան կարիճում, եթե Վեներան կշերքում մինչ այն բանացությունները սիրահետում են, նվերներ են, այս պահին ուղղակի կամ ճգնաժամեր է, կամ այսպես խանդ բացահայտում է կարող լինել, ցուլը կարող է բացահայտել, որ ուղղակի իր երկրորդ կեսը ունի սիրուհի, զուգընկեր, գործընկերը, դա նա կարող է լինել իր զուգընկերոջ գործընկերը, այսպեսի հետաքրքիր։ Իսկ կա ինչպես շրջանցել այդ բարդ ժամանակահատվածը։ Պետք է ուղղակի ուշադրի լինել, եթե գիտեք ինչ, երբեմն այդ զոհը, երբ որ դիմում է ինձ, պոտենցիալ զոհը, նա կարծես արդեն ծրագրավորված են զոհ և այնտեղ ով որ պետք է նեղացնի, հա, այդ երյակ կա հոգեբանության մեջ, դրա մասին հետո կխոսենք, պետք է ուղղակի ուշադրի լինի, եթե նա ազգում է, որ դիմացինը անկայուն մարդ է, իրենց ոճից, շփման ոճից, առաջարկություններից, հա, եթե մարդը մինչ այդ նվերներ չի տվել, բայց կանչում է ինչ-որ վայր, որ պետք է նվեր առաջարկի և առանձին լինելու հետ կապած, թող հասկանա, որ եթե մի քանի ամիս իրենք շփվում են, և այդպիսի դեպքեր շատ է լինում, սիրելի Լոնա, երբ որ զույգերը շփվում են, հարցնում եմ, մեր հարաբերությունները մոտ արդեն մի քանի ամիս, 1-2 տարի է, բայց լուրջ չի, հարցնում եմ, լավ, հարաբերությունները լուրջ չեն, շփվում եք, արդյոք նվերներ առաջարկում եք քո երկրորդ կեսը, ասում եմ ոչ։ Գիտեք, հարցը այդ մեկ ծաղկի ինչ-որ միտուց սիմվոլիկի, բայց մարդը երբ որ սիրում է, հա, չնայած Վեներայի դիրքեն, դա Վեներան ցուլում, Վեներան կշերքում, Վեներան առուծում, նրանք ավելի զգայուն են, այն մյուսը, որի Վեներա երկվորակում է, նա սիրում է, որ իրեն անդդ քաղցր խոսքերով կերակում են, սիրունս, քաղցրս, այո, դա Վեներան երկվորակում, եթե այդպես է, ապա իմացեք, որ այդ հարաբերությունը մեկ տարի շարունակող հարաբերությունը, և երբ որ քո
զուգ ընկերը քեզ չի առաջակում, գոնե կինո գնալ, հա, սիրելի նագի, գոնե ինչ որ ժամանցային, բայց ես չեմ տեսնում այ փոխհարաբերելու, այո, շարունակե, որովհետև սիրելին նաև պետք է արտահայտի իր սերը ոչ միայն բարերով, շփումներով, այ ինչ որ մի, ճիշտ է, ես ցույց եմ նյութական, նյութական, չգիտեմ, թատրոն գնալ նա նյութական չի, բայց դա բավարարվածություն է, 5-րդ տունը առուծը, այո, դա ուշադրություն է, սերը արտահայտելու միջոց է։ Իսկ երբ որ ժամանակները, գիտեք, 2-3 տարի ինչպես կարելի է շփվել եւ հարաբերություն, այդ հարաբերությունը ուղղակի հարատևելու եւ շարունակելու իրավունք չունեն։ Եվ բազմից են փորձերը, նաեւ այդպիսի իրավիճակներ շատ-շատ են դիտում սիրելի հետևորդներ, այդպիսի պատճառով կարծես սահմանները հատում եմ եւ փորձում եմ որոշ ինֆորմացիա, նաեւ խորհուրդներ տալ ձեզ ի վերջո տարիքային փորձով անձնավորություն, որը կյանքի շատ-շատ դժվար պահեր է ապրել։ Չյած իմ վերյարան շատ ուրախ նշանում է, դրանից շատ գոհ եմ։ Համենայն դեպս բոլորն են ունեն թույլ կողմեր, աքիլեսյան գարշապա, դա կարող է լինել սև լուսինը, սև լուսինը հիմա կույսում է, նշում եմ բոլորին, նրանք ովքեր զբաղվում են սպասարկման ոլորտի, այդ առևտրային կազմակերպությունները, որոնք հաշվապահություն են իրականացնում, թող ուշադիր լինեն նրանց հաշվապահները, ֆինանսիստները, ովքեր սև հաշվապահությամբ են զբաղվում, չնայած վերջերս արդեն որքան հասկանում եմ մոտակա տարիներին, մեր մոտ հարկային այդ ավելի թափանցիկ են դառնում այդ վճարները, ինչևէ նրանք ովքեր գտնում են 29 18, 27, 36, 45, 54 եւ 60 այդ տարիքային փուլեր, 54 ոչ 63 այդ տարիքային փողում, նրանք ովքեր ունեն բիզնեսներ, ուշադիր թող լինեն, նաեւ ովքեր աշխատակիցներ ունեն կամ ում բիզնեսը հատում է 9-րդ տարին կամ 18-րդ տարին, այդտեղ կարող են լինել ստուգումներ եւ այդ սև հաշվապահությունը, սև գումարները, որը դուք ուղղակի վիզել եք, կարող է այդ ամբողջ բուրգը փլուզվել եւ խնդիրներ լինել։ Տիկին Սարգսյան, անդրադառնանք նաեւ Հայաստանին սպասվող, հա, տեսլականին, այդ 4-ից միջև այդ 20-21 այդ ժամանակահատվածը երկրի համար եւս կարող ենք ունենալ, այ չգիտեմ, գործընկերային դավաճանություններ, արտաքին ոլորտում խնդիրներ։ Այո, արտաքին ոլորտում, սիրելի Իլոնա, 26-27 միջանցնային միջպետական այդ հարցերն թող ուշադիր լինեն, Մարսը աղեղնավորի կենթանակերպում, ուղղակի պետք է ուշադիր լինեն կոնֆլիկտային իրավիճակներ, մեր թշնամիներից ինչքան հիշում եմ նրանց մոտ Մարսը կամ երկրի կամ ղեկավարի Մարսն էր աղեղնավորում, եւ նրանք կարող է սադրանքների գնան, թող ուշադիր լինեն, հարձակում կարող են թեթև կազմակերպել, այդպիսի մի ժամանակահատվածում ապրիլ ամսին ունենք, այսպես ախտահարված են կամ բարդ մոլորակային դիրքավորումների կիզակետում են գտնում երկվորյակ, աղեղնավոր, կույս եւ ձկներ կենթանակերպը, քանի որ Նեպտունը գտնում է ձկների վերջին աստիճանում, Մարսը լինելու է հիմա աղեղնավորում է, գարնանկողմ կլինի ձկների կենթանակերպում Սատուրնի հետ միասին, այո, պայթունավտանգ իրավիճակներ կարող է լինել, թեժացում եւ նաեւ բանակցություններ կարող է չեղարկվեն կրկին մեր թշնամիների, մեր կոմպոնենտների կողմից, եւ կոնֆլիկտային, եթե զգում են, որ ինչ որ կոնֆլիկտային խոսակցություն է, նույնիսկ մեր ղեկավարները, այնպիսի մի հարց, որը կարող է մեզ տանել արտաքին այդ քաղաքականության, քաղաքական դաշտում խնդիրների, կարող են այդ երկու օրը ուղղակի բանակցություններ չգնա կամ չստորագրել, որտեղ մեզ համար տիեզերքում էլ է բարդ իրադրություն, բայց քարտեզները ունեն, օրինակ մեր երկու քարտեզները 91 թվականի սեպտեմբերի 23-ի քարտեզը եւ 90 թվականի օգոստոսի 23-ի այդ երկու օրերը քարտեզը լուսինը գտնել ձկների կենթանակերպում ժողովրդի համար, ձուկը դե լուսինը ժողովուրդն է, ձուկը փոփոխական նշան, կապված ենք մենք տրամադրությունից, անորոշ կենթանակերպում բարդ իրավիճակներ կան, բայց կարծում եմ, սիրելի Օլյոնա, որ ամսի 1-ի այդ քարտեզը ինքը բավականին բարի, հա, այդ մեծ տրիգոնը մենք կտեղադրենք ըստ երևույթին, մեծ տրիգոններ կան, որ կույս աշխատանքը
պետական ժողովուրդն է, այդտեղ ջուրը պետական ադմինիստրատիվ համակարգն է, Յուպիտերը ցուլում դա բարեկեցությունն է, հուսանք որ այդ բարեգործական ծրագրերը նաև Սատուրնի գտնել կենթան, այո, դրանք շատ հավանական է, որ արցախցիների համար, նաև կամ սոցիալապես անապահով ընտանիքների համար, նաև նրանց համար, ովքեր աշխատում են, հա, իրենց աշխատող առօրյա, իրենց կենցաղով աշխատող առօրյա աշխատանքով ապրող մարդիկ են, նրանց համար մեծ հաջողություններ կարող են լինել։ Եվ սիրելի Իլոնա, մի հավելում, վերջերս հենց երեք անցած օրը, երբ որ Լուսինը գտնում էր առուծում, այսպիսի մի հետաքրքիր իրավիճակ ամսի 4-ին, հենց այս պահին դրությամբ Վեներան կարճի կենդանակերպ մուտք գործելու այդ կապակցությամբ այն բարդ իրավիճակները բերելու ամսի 9-ն է շատ կարևորվում, որովհետև այդ օրը Վեներան կարճի ամենասկզբի աստիճանների վրա Լուսինը նրա հետ միացված և Յուպիտերի հետ այդտեղ բարդ դիրքավորումներ, նաև Ուրանի հետ բարդ դիրքերը, պայթունավտանգ իրավիճակ, խանդի տեսարաններ, հնարավոր է գումար կորցնել, բարեկեցության այդ կորուստ, չգիտեմ, բարդ իրավիճակներ նրանք, ովքեր ծնվել են ջերհոս, ցուլ, առուտ և կարիճ կենդանակերպի ազդեցության տակ ծնվածները։ Բարդ օրերից մեկն է նաև ամսի 16-ին Լուսինը ջրհոսի կենդանակերպում, այդ նույն կենդանակերպի ազդեցության տակ ծնվածները թող ուշադիր լինեն ընկերների դավաճանություններից, այո, կարող եք պարզել, որ ձեր ընկերուհին ուղղակի կամ ձեր մտերիմ ընկերը փոխհարաբերություն ունի ձեր երկրորդ կեսի հետ։ Լուսինը ջրհոսում դա հեղափոխական նշանում է, հոսանքներն են, բարձավոր հոսանքներ են, թող ուշադիր լինեն, քանի որ այնտեղ նաև ցկլում Յուպիտերի Ուրան հետ բարդ դիրքերը, քառակուսի դիրքավորումը, ուշադիր լինեն հոսանքը հարվելուց։ Խորհուրդ չի տրվում սիրելի հայրենակիցներ կենցաղային տեխնիկա գնել, բայց որոշ օրեր կան կարող եք գնել, միայն մարդիկ գնելու են, հա, տարվա վերջը գնելու, այդ օրը բացառապես ամսի 16-ը 9-ը, դե 9-ի մերկուն դեռ նախաճաշ 23-ը օրվա կեսից հետո արդեն Լուսինը նորից պայքարի մեջ է մտնում, Վեներան երկու մոլորակներ, որոնք տրամադրության սիրո զգացմունքների վրա են ազդում, բարդ փոխհարաբերություններ, այդ փոխհարաբերությունները, այդ մոլորակային տրամադրությունները ինչևէ ազդում են մարդկանց վրա, ուշադիր եղեք, Վեներան ամսի 29-ից դուրս է գալիս կարճից, ուրախ օպտիմիստ նշանում, հենց կարող եք այդ ժամանակահատվածում ամենք ամսվա վերջ երեք մոլորակ Վեներան, Մարսը և նաև Մերկուրին գտնվել են աղեղնավորի կենդանակերպում, կարող եք ճանապարհորդել, դա ամենալավ ժամանակահատվածն է։ Տիկին Սարգսյան, եւ ամփոփելով մեր զրույցը, ուզում եմ լավատեսական նոտայով ամփոփենք մեր զրույցը, ի վերջո երբ է Հայաստանի Հանրապետությունը մեր երկիրը կրկին բռնելու բարգավաճման ուղին, զարգանալու ուղին, երբ են բացվելու սահմանները, երբ է, այսպես ասած, Հայաստան աշխարի վրա կրկին արևը շողալու։ Բարդ հարցեր, սիրելի Իլոնա, ուրեմն հաշվի առնելով տարբեր քարտեզներով եմ աշխատում, բայց մի քարտեզը 91 թվականի սեպտեմբերի 23-ին, երբ որ Հայաստանը արդեն ընտրությունների արդյունքում անկախ է հռչակվում, այդ քարտեզով, սիրելի Իլոնա, ես շատ երկար ժամանակ 18 թվականից հետո կատարում եմ այսպես փորձեր, պարբերաբար հաշվարներ եմ կատարում, ինչն էր հետաքրիր, որ 18 թվականի այդ հեղափոխությունը ուղղակի այդ քարտեզում երևում էր, դա այդ քարտեզի պրոգրեսիվ կանխատեսման մեթոդն է, առաջադիմական, այնտեղ հեղափոխությունը շատ մանրամասն նկարագրում է, մի օր դրա մասին կխոսեմ, և մեր սիրելի հետևորդները չվրդովեն, ոչ մի քաղաքական ուժի չեմ հարում, ուղղակի ներկայացնում եմ համապատասխան տենդենսները։ Փաստորենը, երբ որ մենք այդ օրը արդեն հաջորդ օրվանից համարյա գալիս էր, Արեգակը մտնում էր Քշերքի կենդանակերպ, և մոտ 30 տարի Արեգակը ամեն տարի մեկ աստիճան առաջ է գնացել, 30 տարի մենք բանակցել ենք, թե ինչ ենք բանակցել, թե ինչպես են բանակցել, թողնենք մեր սերունդներին։ Մոտակա արդեն մոտավորապես մեկ տարի է Արեգակը գտնում է կարիճի կենդանակերպում, կարիճը պայքար,
մահ վերածնունդ, մենք պետք է այս 30 տարին պայքարենք հանուն մեր հողի, հանուն մեր կյանքի շարունակման, բայց մենք ճգնաժամերի միջով ենք պարբերաբար ասնենք, և մոտավոր 30 տարի հետո 51-52 թվականից արևը մուտք կգործի աղեղնավորի կենդանակերպ, և մեր սահմանները կբացվեն, բայց մոտակա ժամանակահատվածներ մենք ունենալու ենք դրական դիրքեր, ես կարծում եմ, որ այսպես ազատություն, սահմանների բացում և հնարավոր է, որ բոլոր երկրների հետ լինի, որովհետև աղեղնավորը Յուպիտերն է ղեկավար այստեղ, Նեպտունն է ղեկավար, մեր բոլոր երազանքները կապված ազատ անկախ ապրելու հետ, դա 2052 թվականն է։ Իսկ մինչ այդ պետք է աշխատենք հայտողության։ Այո, բայց մենք դրական դիրքերն ենք, ես մի քանի տարի է խոսում եմ, որ 2024-23-24 թվականին մենք կարող ենք գնել զենք, օդային պաշտպանության, հակապաշտպանության, նաև վերջերս ուղարկեցին Արբանյակ դիեզերք, դա դեռ ես 2021 թվականին եմ նշել, և հենց 23 թվականին գնումները կատարեցին, դրանից առաջ չէին էլ արել, ճիշտ է պատերազմը վերջացել է, բայց գնումները չեն արվում, մենք զարգանալու, բարգավաճելու տեղ ունենք, վայնացման տեղեկատվական տեխնոլոգիաների IT ոլորտը, այն ինչը կապված է տիեզերքի, ապագայի տեղեկատվության հետ։ Այսքանը։ Շնորհակալ եմ սիրելի Տիկին Սարգսյան, դրական, ջերմ և իրական կանխատեսումներով լի զրույցի համար։ Անպայման մոլորակային դիրքավորում է իրենք ավելի, միայն Վեներան էր այստեղ այո գտնում կարճի կենդանակերպում, հուսանք, որ մեր շնամիները կանխակալ այդպիսի դավադիր քայլերի չեն գնա, նրանք կարծում են, որ հունվարից հետո կորոշեն Յուպիտերը կուղվի և կորոշեն տարածքային որոշակի այսպես իրենց ինչերը դնել, ապագայի հետ կապված մոտապես 2020 ծրագրեր, այո ծրագրեր ներկայացնել, ինչ որ մի բան այսպես սիրում են, չէ, նրանք թաթարական նրանց հիմքը, նրանց գենոֆոնդում այդ գողանալու, հափշտակելու այդ մոտիվը, որակները կան, բայց մինչ այդ կարծում եմ, որ կարող ենք հաղթահարել և սենց այսպես ուրախ մտնել, հենց ամսի մեկի քարտեզը բավականին դրական դիրքեր կան, այսքանը։ Շնորհակալ եմ։